Ես անցած շաբաթ, անցած երևի 20 օրերին քննարկումներում շատ էր շոշափում քաղաքական բանտարկյալների թեման, քաղաքական հետապնդումների թեման ու քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հիմնականում ընդդիմանում էին, չէին հասկանում ինչի մասին է խոսքը, այսպես չկա նման բան Հայաստանում, ինչ քաղաքական հետապնդում, ինչ քաղաքական պատվեր, հենց նոր Նիկոլ Փաշինյանի ասած, այն դասական օրինակներից է քաղաքական հետապնդման պատվեր իջացնելու դատարանների, քննչականների մնացածի վրա։ Եթե երկրի վարչապետը ասում է, այսինչը պետքա նստի, այսինչը պետքա ունեզրկվի, սա քաղաքական պատվեր է, սա նորմալ չի ժողովուրդ, սա հակասում է եվրոպական ստանդարտներին, ժողովրդավարությանը, այն ամեն ինչին, ինչի համար դուք պայքարել ու եկել եք։ Խոսքը նրա մասին չի, գործընթացներ կարան լինեն, բայց սա այն ոնց էր ասում, այստեղ ժամանակին կար մարդ նստում էր, ասում էր, բայց պոզով պոչով է ալնում, բայց պոզով պոչով է այս պատվերը ալնում։ Ափաշկյարա օրը ցերեկով այս ամեն ինչը արվում է անընդհատ։ Մեկ էլ էս որ բողոք է հնչում դատարաններից, էլի, ես անկեղծ չեմ կարող հասկանամ, ինչից է դուք դժգոհ, ինչ ուզում եք անում են։ Մի մարդ, որ SMS-ով BDԽ կառույցի ղեկավարը հեռացնում, SMS-ով ու բոլորը երևի մի քանի դատավոր կա այս երկրում, որ ձեր ուզածը չեն անում։ Մի քանի դատավորի մասին է կարող է խոսքը, ովքեր այդ բանը ունեն, անկախություն ունեն։ Ու լավ, ինչ է նշանակում, ժողովուրդը մեզնից ուզում է այս։ Ես հավատում եմ, բայց նաև դա ինչի է այտենց, որովհետև տարիներով այն եղած վատի վրա այնքան մեծ դոզա սուտ եք ավելացրել, բայց ձեզնից էլ պահանջում են։ Իսկ մեզնից գիտեք ինչ են պահանջում։ Մեզնից ընդհանուր ընդդիմությանը, որ նայեք 500,000-ից ավել ձայն է տվել։ Մեզ էլ ասում են Արցախը կործանած, հազարավոր զոհեր բերած, այդ պիղծ դավաճանը ինչի է մինչև հիմա կարում լինի այս բան։ Մեզնից էլ այդ են պահանջում, բայց ժողովրդավարությունը հենց այդ է, դատական համակարգի անկախությունը հենց այդ է, երբ որ դատավորները հաշվելու են օրենքի ավարտեք եւ չափավորեք ձեր խոսքերը։ Ներողություն։ Պարոն Ալեքսանյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում պիղծ դավաճանը հերետա արտահայտության համար։ Համեցեք, պարոն Փաշինյան։ Ներողություն։ Ինչ գիտեի ոնց է աշխատում, համեցեք։ Մեկ։ Ես առաջարկում եմ, եկեք քաղաքական էմոցիան, ճաշակները, գնահատականները թողենք մի կողմ։ Դա վերջո ես ուզում եմ հասկացեք, ասում եք ժողովրդավարություն, օրինականություն, եւ ինչ տերմիններ օգտագործեցիք, բոլոր տերմինները չկարողանալով մեջբերել եւ հիշատակել, հղում անելով այդ բոլոր տերմինների վրա։ Եկեք բոլոր էմոցիաները դնենք մի կողմ։ Դուք ինչ եք միլիոնատեր։ Դուք ինչի հաշվին եք միլիոնատեր։ Ձեր ընտանիքը ինչի հաշվին եք միլիոնատեր։ Գնում ես հյուսիս, ձերն է, քաղաքի հյուսիս։ Գնում ես հարավ, ձերն է։ Գնում ես արևմուտք, ձերն է։ Գնում ես արևելք, ինչի հաշվին եք դուք միլիոնա։ Լավ, ամեն ինչ դնենք մի կողմ։ Դրա բացատրությունը դուք կարաք տաք։ Դուք 10 տարի եղել եք իշխանություն, ես էլ արդեն 8 տարուց ավել վարչապետ եմ։ Ես ինչի միլիոնատեր չեմ, դուք ինչի եք միլիոնատեր։ Բացատրեք ինչի եք միլիոնատեր։ Այդ ունեցվածքը որտե է ձեզ լավ, ամեն ինչ դնենք մի կողմ, դատարաններ, ամեն ինչը, դուք ոնց եք միլիոնատեր։ Ու դուք ուզում եք ասեք, որ դուք պետք է Հայաստանի Հանրապետությունում տենց շարունակեք մնաք միլիոնատեր, ամենայն բանով Աստված բոլոր երեխեքին տա առողջություն, երկար կյանք, կրթություն, հաջողություն, բախտ, երջանկություն, հորով մորով մեծանան բոլորը։ Բայց դուք ուզում եք ասեք, որ ձեր միլիոնները պիտի ժառանգեք ձեր երեխաներին, ձեր երեխաներն էլ իրենց երեխաներին։ Ես ձեզ կներեք ուղիղ ասում եմ, որ չի լինելու այդ բանը։ Չի լինելու այդ բանը։ Հիմա ոնց ուզում եք մեկնաբանեք։ Եվ դա ինձ համար քաղաքական խնդիր է, ոչ թե անձնապես, հասկանում եք, անձնապեսի մեջ չի։ Իմ խնդիրը այն չի, որ ինչ-որ մեկը միլիոնատեր է։ Իմ խնդիրը այն է, որ ինչ-որ մեկը միլիոնատեր է մեր ժողովրդի հաշվին։ Իմ խնդիրը մենակ է դա։
Եվ դուք տարբերակ չունեք, հասկանում եք, սա անձնական, անձնավորված հարց չի։ Դուք պետք է հատիկ ամեն ինչը պետքա վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այո, դա իմ քաղաքական առաքելությունն է, պահանջն է եւ պարտավորությունն է, որ ես ստանձնել եմ ժողովրդի առաջ։ Էլի եմ ասում, անձնավորված չի։ Ոչ մի պիտակ, ոչ մի բան մաղդիր չեմ օգտագործում։ Բայց տարբերակ չկա։ Արձագանք։ Տեսեք, թե ինչը ում պետք է վերադարձվի, ժողովրդավարական երկրում պիտի որոշի դատարանը, ոչ թե երկրի առաջին դեմքը փաստացի։ Այն ինչ դուք ասում եք, հակասում է այս ամեն ինչին, շատ պարզ միտք եմ ասում։ Համոզված եմ, այստեղ շատերը կիսեն այդ միտքը։ Երբ որ դուք կանգնում եք երկրի ամենաբարձր ամբիոնում ու ասում եք դու չես կարող ժառանգես կամ բան, ու զուգահեռ գործ կա դատարանում, սա ուղիղ ճնշում է դատարանի վրա։ Ես իմ ամեն լումայի համար այդ պատասխանը տալու եմ, կամ չեմ տալու, դա դատարանում է, բայց դուք այստեղ դրա մասին խոսալով խախտում եք ամենահիմնարար սկզբունքը, այս ամեն ինչի, ձևախեղում եք ամեն ինչ, ու նաև ձեր մոտ այդ ընտրողաբար մոտեցումը, ձեր մոտ կա էլ նախկին, էլ մարզպետ ներկանում հետ կապված այնքան հոդվածներ եք գրել ժամանակին, բայց հիմա ձեր մոտ են ու իրանց հետ կապված դուք խնդիր չունեք։ Ուրեմն այս ամեն ինչը անձնավորված է։ Ու եթե իմ սաղ կյանքի իմաստը լներ ինչ որ բան ժառանգելը, ես հիմա այստեղ նստած չէի լինի։ Ես իմ համար հանգիստ ինչ որտեղ կլնեի, ունեցվածքը շուտվանից ծախած, հանգիստ ու այս ամեն ինչից հեռու։ Էնպես որ դա չի այս ամեն ինչի մեջ մոտիվացիան լինելու։ Իսկ ձեր արածը հետագայում ինձ թվում է քրեական վարույթների շատ բան նյութ է դառնալու այս պահվածքու։ Պարոն Քոչյան, ավարտեք։ Գիտեք, քանի որ այդ հատվածի հետ խոսակցությունը սկսեց հոգևոր թեմայից, ձեր հարցին էլ անդրադառնամ նույն տրամաբանությամբ։ Նոր կտակարանը ասում է, այս նախադասության միշտ առաջ կեսը գիտեն, երկրորդը չգիտեն։ Ոչ թե չգիտեն, այլ չեն հիշատակում։ Ասում է մի դատիր, որ չդատվես, որովհետև ինչ դատով դատես, նույն դատով էլ դատվելու ես։ Հիմա ասում եմ, այն ինչ որ ես ձեզ ասեցի, ես այո, ձեզ դատում եմ եւ ես ձեզ դատելու եմ եւ պատրաստ եմ նույն դատով դատվել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։